Եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ, օրվա թեմաների մասին նախամառոտ։ Հլուզում հաղպատի վանական համալիրում։ Հողածած կայթ հազարաշեն տանիքի մոտավորապես 40%-ը փլվել է։ Արդյոք անդրադառնալ դեպի դրսման ծառայության պատվիրակելու նպատակով 954,000 դրամ։ 21-րդ դարում կարելի է տեխնիկան ավելի ճիշտ օգտագործել։ Առողջության պահպանման նոր մեթոդ Մոտկորի յուղախմբի 7 գյուղերում։ Ծաղկաշատում փայտագործի աշխատանք այլևս չկա։ Մի 70 տնտեսություն կա։ Այդ 80-ից 4 կրիչ չեմ ես կապել։ Հայաստանի ու հայերի մասին միջոցառում Մոսկվայի դպրոցներից մեկում։ Հլուզվել է հաղպատի վանական համալիրի շինություններից մեկի 13-րդ դարի կառույց կացարանի տանիքը։ Շինությունը, որը հաղպատի հոգևոր հովիվ Տեր-Ղազար Քահանա Թորոսյանի հավաստմամբ ժամանակին որպես պահակների կացարան ծառայել, վանական համալիրի միակ հողաշեն տանիքով կառույցն է, որը վերջին անգամ նորոգվել է 1634 թվականին։ Հաղպատի վանական համալիրը հիմնադրվել է 10-րդ դարի երկրորդ կեսին և համարվում է հայկական միջնադարյան խոշոր վանական համալիրներից մեկը։ Հաղպատի վանական համալիրում առավել շեշտված են միջնադարի հայկական ճարտարապետության առանձնահատուկ գծերը, այն ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության օբյեկտների ցանկում։ Հաղպատավանքի շրջապարսպի ներսում են գտնվում Սուրբ Նշան, Սուրբ Գրիգոր, Սուրբ Աստվածածին եկեղեցիները, Քավիթը, Ժամատունը, Գրատուն Մատենադարանը, Զանգակատունը, Սեղանատունը, Մատուռ դամբարանները, Խաչքարեր։ Վանական համալիրը մինչև հիմա կանգուն է, սակայն դեռ խորհրդային տարիներից համալիրի տարածքում գտնվող մի քանի շինություններ, այդ թվում նաև կացարանը, վթարային վիճակում են։ Դեռ տարիներ առաջ կացարանի մուտքի հատվածում փլուզում էր տեղի ունեցել, այժմ փլուզվել էր տանիքի շուրջ 40%-ը։ Ստեղծված իրավիճակի մասին Տեր-Ղազար Քահանա Թորոսյանն արդեն տեղեկացրել է և թեմակալ առաջնորդին, և լորվա մշակութային հուշարձանների պահպանության կոմիտե։ Կոմիտեից խոստացել են, որ առաջիկա օրերին հուշարձանագետների խումբ կուղարկեն հաղպատի վանական համալիր և խնդիրը շուտապույտ լուծում կստանա։ Հողածած կայթ հազարաշեն տանիքի մոտավորապես 40%-ը փլվել է։ Համալիր կառույցներից շատերի վերանորոգման աշխատանքներ կատարվել էին, թեև ոչ հիմնավոր, բայց անշուշտ կարողացել է հասցնել միջև մեր օրերը, սակայն այս կառույցը զերծ էր մնացել որևէ տեսակի վերանորոգման կամ պահպանության գործից։ Փայտյա հենասյուներից և փայտյա այդ ամրակներից փթած աստիճանը տեսնելով կարելի է ենթադրել, որ դա ոչ թե մեկ, այլ բազում տարիների ներգործության արդյունքն է, և վերջին շրջանում տեղացող պարբերաբար անձրևների և ձյան հետևանքով հողածած տանիքը, որը գրեթե կես մետր հաստություն ունի, ծանրությունից չի դիմացել այդ փտած կերանները և տեղի է ունեցել փլուզում։ Հաղպատավանքի համալիր կառույցներից այս հազարաշեն հողածածկ տանիքն է միայն, որ հողածածկ է և փայտաշեն է տանիքը, այդ իսկ պատճառով սա էր, որ առավել վտանգավոր և խոցելի կարելի է համարել համալիր կառույցներից մնացածը բոլորը քարե սալիկներով են սալահատակված, և այսպիսի լուրջ օրհասական իրավիճակ չէ, սակայն բոլորն էլ ունեն խնդիրներ անձրևների ժամանակ անխտիր բոլոր եկեղեցիներում կաթոց և հոսք անձրևաջրի նկատվում է։ Առավել խոցելի այս կառույցից հետո համազասպաշեն ժամատունը, որ այստեղից երևում է, դա է, որ առավել խոցելի է բոլոր 4 անկյուններից և ոչ միայն անկյուններից, ամբողջ անձրևաջուրը լցվում է ներս։ ԹՍՀ-ի առողջության առաջնային պահպանման պողակում այսօր համագործակցության համաձայնագիր ստորագրեցին Մոտկորի գյուղախմբի 7 համայնքների ղեկավարները, խոսքը գնում է այսպես կոչված հեռաբուժության ծրագրի ներդրմանը։ Այսուհետ այս ԲՄԿ-ներում ներդրվում է աշխատանքների կազմակերպման նոր մեթոդներ։ Ծրագիրը հնարավոր է դարձել իրականացնել Լոռու մարզպետարանի և Դիակոնիա կազմակերպության համագործակցության արդյունքում։ ԹՍՀ-ի առողջության կենտրոնի հետ համայնքների ԲՄԿ-ներից կաշխատեն նոր տեխնոլոգիաներ կիրառելով։ Հեռաբժշկություն Հայաստանում իրականացվում է բժշկական կենտրոններում, սակայն ամբուլատոր մասում իրականացվելու առումով ծրագիրը եզակի է։ Դիակոնիա կազմակերպության կողմից ԲՄԿ-ները ծրագրի իրականացման համար ստացան նոթբուքեր, սառնարաններ և բժշկական սարքավորումներ։ 21-րդ դարում կարելի է տեխնիկան ավելի ճիշտ օգտագործել,
Այս պահին օգնության հասավ մեր ձիակոնյա կազմակերպությունը եւ մենք ինչպես տեսնում եք արդեն ինտերնետի միջոցով 7 համայնքների բուժք քույրերի հետ կարողանում ենք անմիջապես կապ հաստատել եւ ճիշտ կոնկրետ բուժքրոջը ուղղություն տալ, թե ինչ բուժօգնություն է հարկավոր։ Սա մեզ համար ամենակարևոր խնդիրն է եւ քանի որ ճանապարհների եւ տարածության հետ կապված խնդիրներ կա, Հալաբերդու քաղաքապետարանում այսօր կայացավ համայնքի 2015 թվականի հերթական ավականու նիստը։ Նիստի ավականու անդամներից բացակայում էին Նարեկ Խախինյանը, Վրեժ Մելքումյանը, Բալուժան Սիմոնյանը եւ Կամո Վարոսյանը։ Ավականու նիստում Հալաբերդու քաղաքապետ Արտավազդ Վարոսյանի կողմից քննարկման դրվեցին հիմնական 6 կետեր։ Առաջին կետը համայնքի 2015 թվականի բյուջեի առաջին երամսյակի ծախսերի եւ եկամուտների կատարման մասին էր։ Օրակարգի երկրորդ կետը Հալաբերդի համայնքի ավականու 27/11/2014 թվականի Հալաբերդի համայնքի ղեկավարին վերապահված կամավոր լիազորությունների իրականացման եւ դրանց համար անհրաժեշտ ֆինանսական միջոցների հատկացման կարգը հաստատելու մասին 53-ը որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին էր։ Երկրորդը համայնքի սոցիալապես անապահով ընտանիքների սոցիալական օժանդակություն հատկացնելու, 4-րդը համայնքի 2015 թվականի բյուջեի մեջ փոփոխություններ կատարելու մասին։ Օրակարգի 5-րդ կետը վերաբերվում էր Հալաբերդի քաղաքի Սանահին Սարահարտանող ճանապարհի անվանակոչման թույլտվության հարցին, եւ 6-րդ կետը Հալաբերդու համայնքային սեփականություն համարվող հողամասերն աճուրդ վաճառքի միջոցով օտարելու թույլտվության մասին։ Քաղաքացիական կառավարության դեպի դրանցման ծառայության պատվիրակելու նպատակով 974,000 դրամ ավելանում ազգի ֆինանսավորման իրազորությունների պատվիրակելու պատճառով եւ տարեկան հաստատումը պետ ավելացումը ներառել 5,342,900 դրամ։ Նոր ֆինանսավորման դրամով բյուջեն համապատասխան փոփոխություն ունի։ Ավականու նիստի մասին առավել մանրամասն տեսանյութ կունենանք լուրերի վաղվա թողարկումներում։ Բագրատաշենի նոր անցակետի շինարական հիմնական աշխատանքների ավարտը նախատեսված է 2015 թվականի սեպտեմբերին, իսկ նոր մաքսակետն ամբողջությամբ շահագործման կհանձնվի մինչև տարեվերջ։ Այս մասին հաղորդում է ֆինանսների նախարարության մամուլի ծառայությունը, ասել է Գուգարքի տարածաշրջանային մաքսատան պետ Սամվել Սաֆարյանը։ Անցակետում կառուցվելու է մուտքի եւ ելքի համար նախատեսված 4 ական ուղի, 2-ը բեռնատար, 2-ը մարդատար ավտոմեքենաների համար։ Գործելու է նաեւ առանձնացված ուղի ոչ ստանդարտ բեռնափոխադրումների համար։ 10 հեկտար տարածքում կառուցվում են մարագրկի ծնման, ռապիսկան սարքի, ֆիտոսանիտարական եւ վարչական մասնաշենքեր, կինոլոգիական կենտրոն։ Նախատեսվում է ֆիզիկական անձանց սահմանահատման գործընթացը կտևի 5-ից 7, իսկ բեռնատարներին մինչև 10 րոպե։ Հայաստանի հյուսիսի մաքսային դարպասներ միացնող Գուգարքի տարածաշրջանային մաքսատան կազմում գործող Բագրատաշենի մաքսակետում նոր անցակետի տարածքում հողային աշխատանքները փաստացի սկսվել են 2013 թվականի օգոստոսին, իսկ նույն թվականի սեպտեմբերի 27-ին տեղի ունեցել հիմնարկեքի պաշտոնական արարողությունը։ Գուգարքի մաքսատունն այն հանգույցն է, որի միջոցով ըստ ֆինանսների նախարարության ապահովում է երկրի արտաքին առևտրի մոտ 70%-ը։ Մարտին Մակինյանին ծաղկաշատում բոլորը գիտեն, իր խոսքով գյուղում մի քանի տուն կա միայն, որոնց կառուցման ինքը չի մասնակցել, մնացած բոլոր տանիքները վարպետն իր ձեռքով է պատրաստել։ Չնայած պատկառելի տարիքին, հիմա էլ պատրաստ է փայտի հետ կապված ցանկացած գործ անել, սակայն պահանջարկ այլևս չկա։ Գյուղում նոր տներ այլևս չեն կառուցվում, հատուկ ենք կառուցողներն էլ տանիքի համար ժամանակակից այլ նյութեր են օգտագործում։ Նթվին 14 տարեկան էլի, դրանը փայտ կոտորեի, կացնով սեպը տաշեի, սեպը տաշելիս 2 աղջիկ ջուրը գնեն, սենց հետ մտեկարի ու ձերս տվի, նրանց նայեցի ձերս կտրեցի։ Սպին մնացել է, բայց 80-ամյա փայտագործին իր գործից այլևս ոչինչ չի շեղում։ Օրվա մեծ մասն այս արհեստանոցում է անցկացնում։ Տարիների ընթացքում յուրացել է փայտի հետ աշխատելու շատ գաղտնիքներ։ Ասում է, ամեն ծառատեսակից ստացված փայտ իր յուրահատկություններն ունի։ Բացի այդ, փայտի հետ աշխատելիս լավ արդյունք ստանալու համար կարևորը ճիշտ չափ ու ձևանելն է։ Հաճարի, լորենի, այդ փայտերը չեն սարքում։ Տաշտա, խոնչայա, մեբելի համար աճառնա, մնացած գործերի թեթև աշխատանքների համար պատալոգի բան հիմա լորենինա, որ պատալոգ են մեխում, էտա։ Նախ, որպեսզի փայտը չփչանա, դու պետք է մասնագիտությունը տիրապետես։
Փայտը տաշելու ժամանակ, սողոցելու ժամանակ, ռանդելու ժամանակ, ճշգրիտ աչքի չափը պետք է, չափերի միջբանով կախված միշտ։ Մարտին Մակինյանը միակ փայտագործն է մոտ 210 բնակիչ ունեցող Ծաղկաշատ գյուղում, գործ միշտ է ունենում։ Մի 70 տնտեսություն կա, այդ 70-ից 4 կրիչ չեմ ես կապել։ Այդ հատուկ բաներ են, ախորով, կամինդրով բանով սարկած, ես նրանց խաբար չեմ, այդ մնացածը ես սարկել եմ գերեզմանի մեջի դագաղնել, 172 դագաղ եմ սարկել։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո Մարտին Մակինյանն այլևս գյուղում տանիք չի կառուցել, ասում է շինարարությունը կանգ է առել, այլևս նախկինի պես մեծ գործեր չի ունենում, միայն առօրյայում անհրաժեշտ փայտյա մանրամունր իրեր է պատրաստում։ Դագաղնետա և մերնում են էտ այդ մեծ գործա անում ենք, երևակայր սեփականը շնորհումից հետո էլ շինարարություն չի ելել, ոչ մի տուն չի կառուցվել, չի ելել։ Մեկ եթե պոլա ունեցել, փթացելի էլ ինչ-որ մի բանա, դայակ։ Մարտին Մակինյանը հիշում է, իր երիտասարդության տարիներին գյուղում փայտագործությամբ շատերն էին հետաքրքրվում, սերունդը փոխվել է, երիտասարդներից ոչ ոք այլևս չի հետաքրքրվում իր արհեստով։ Ով որ ջիղ ունենա սովորելու, այնպես ինչպես դպրոցում երեխաները սովորում են, մեկը լավան բռնում, մեկը վատան բռնում, վարպետությունն էլ այդպես, պետք է մեկը սիրե այդ արհեստը, որպես նա կարողանա լավ վարպետ դառնա։ Ինքն էլ առանձնապես հետաքրքրված չէ ուրիշներին անգամ իր թոռներին սովորեցնելու փայտի հետ աշխատելու գաղտնիքները, փայտագործությունը մեռնող արհեստ է, ասում է։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Մեզ են տրամադրել մի տեսանյութ, որը հայապահպանման ազգային արժեքները սրբորեն կրելու ու տարածելու լավագույն օրինակն է։ Կադրերում Մոսկվայի դպրոցներից մեկի 6-րդ դասարանի աշակերտներ են, ովքեր խոսում են Հայաստանի, հայոց պատմության, հայկական խորհրդանիշների, մշակութային կոթողների ու հայ ռաքելական եկեղեցու տաղավարտողների մասին, պարում են հայկական ազգագրական պարեր։ Բոլորն ազգությամբ ռուս են, բացի մեկից, իր համադասարանցիներին Հայաստանի ու հայ ժողովրդի սիրով վարակողը ծնունդով Ալավերցի Էդվարդ Վահագնի Ադամյանն է։ Էդվարդը 13 տարեկան է, նա ընդամենը մի քանի ամսական է եղել, երբ նրանց ընտանիքը Մոսկվա է տեղափոխվել, սակայն Հայաստանն ու մայրենի լեզուն սիրում է ոչ պակաս քան այստեղ ապրող իր հասակակիցները, դեռ ավելին օտար երկրում ճանաչել է տալիս իր ազգն ու մշակույթը։ Для сердца полного тоски другой мечты на свете нет. Умов светлее, чем Кучак, нарекоцы на свете нет. Вершин сетей, чем Арарат, света войди, подобных нет. Как недоступный славу путь, свою Масис, свою гору Масис люблю. Այսօր Փարի միջազգային օրն է, այն նշվում է 1982 թվականից, թատրոնի միջազգային ինստիտուտի և Փարի միջազգային կոմիտեի նախաձեռնությամբ ի հիշատակ այդ օրը ծնված ֆրանսիացի բալետմայստեր, բարեփոխիչ և բալետի տեսաբան Ժան Ժորժ Նովերի, ով պատմության մեջ է մտել որպես ժամանակակից բալետի հայր։ 1995 թվականից Փարի միջազգային օրը նշվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանու ներքո։ Ըստ տոնի հիմնադիրների մտահղացման, այս տոնի գլխավոր գաղափարը Փարի բոլոր ուղղությունների միավորումն է, որպես արվեստի միասնական ձև և խոսելու մեկ լեզվով, Փարի լեզվով։
Pari միջազգայինորն իրենց ու հանդիսատեսի համար այսօր տոնի են վերածել Սարհարթի մշակույթի պալատի հրաշամանուկներ պարային խմբի սաներում, հանդես գալով հաշվետու համերգով։ Այդ մասին տեսանյութ կունենանք լուրերի վաղվա թողարկումներում։ Հետևեք նաև լուրերի հավելվածին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։